Երկու կազմակերպություններ ծանոթ է գերեւի մելը եւ մենքը անհայտ ծագումով, շատ կասկածելի ծագումով եւ շարժարիտներով կազմակերպություններ, այդպես հակաղանդավորական իրանց արևին այսպես շարժում են սկսել, ստորագրավակներ են փորձում կազմակերպեն, որպեսզի դիմել կառավարության, որպեսզի կասեցվի որոշ իրանց համար, իրանց կարծիքով աղանդավորական կազմակերպությունների գործունեությունը և այդ կազմակերպությունների ցանկում նաև ռեյմա ինչ-որ կազմակերպություն են նշել, ռեյման խանութ կա, չեն չքան գիտեն, երևի պետք է գնան ռեյման խանութի դիմաց ցույց անեն, ինչպես, կարաքել կա ռեյմա, հա, հասկանալի է, որ իրանց նպատակը ռեյման շփոթել են երևի, չափից շատ անգրագիտություն կապև, ունենակ ռեյմայի բանով չի, բայց հետո դրան հետևեց ինտերնետում այսպես կոչված շոու աստղերի ցանկը, որոնք աղանդավորական կազմակերպությունների մեջ են, չգիտեմ, բարեբախտաբար դե ցավոք սրտի, մերոնցից մենում էին նշել, մենակ Արմինկային էին նշել, որ ռեմա եկեղեցուց, չէ, ես ռեմա նշել էին, մենակ Արմինկային, և մերոնցից շատերին, չգիտես ինչի, ուղարկել էին կամ կյանքի խոս, կամ ավետարանչական եկեղեցի, էլի, մի անգրագիտության նշան